Օրդնյալ դեր մեր Իսուս Քրիստոս, ամեն, հայ մեր, որ հերգինս ես Սուրբ Եղեցի անունքո, եկես ցար կայությունքո, եղեցին գամքո, որպես հերգինս եւ եգրի, ըսհաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարդիս մեր, որպես եւ մենք թողումք մերոց պարդաբանած, եւ մի դանիրս մեզ փորձություն, այլ փրկիաս մեզ չարե, Զիքոյա արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն Thank you.
Cairo.